եմ։ Այսօր ստանում եմ պատվավոր քաղաքացու աստղը։ Այ մարդ նստի, վայ։ Իսկ ընդամենը 2 ամիս առաջ մենք ընկերներով ընդհանրապես նման բանի մասին չէինք էլ մտածում։ Վայ, բա հիմա ինչ ենք անելու։ Մեր այծեմնիկն ա, ով առաջինը խուճապի է մատնվում, բայց վերջում հենց իր միտքն ա փրկում բոլորիս։ Էդ շալն է հանի, հա։ Ոնց որ տատս ըլնես։ Մարիամն ա, մեր թիթիզ հնարամիտը։ Վայ, խի քո տատն էլ ա այծ։ Լավ երեխեք։ Ծիծաղալու ժամանակը չի։ Ես կարծում եմ պետք ա բողոքենք, որ բարձրացնեն մեր աշխատավարձը։ Վչոնը ամենախոշոր արջը։ Հետը միշտ կամ ծիծաղելու ես, կամ վախենալու ես, որ մի բան կջարդի։ Բա որ ընկար լուծարման տակցը։ Դուզ ա ասում։ Աֆոն ու Գագոն են։ Դեռ կհասցնեք ճանաչել։ Ես էս մի ամիս ա դեղ եմ խմում։ Էլ լուծարում չունեմ։ Շատ մերսի ինֆորմացիայի համար։ Բայց ինքը ի նկատի ուներ կրկեսից հեռացնեն մեզ։ Ես այդ խնդիրը կլուծեմ մեր ձևով։ Այսօր եղանակը շատ լավ ա։ Մեր ձևով։ Հանին լարին գործից, ասում ա եղանակը լավ ա։ Լավ երեխեք, մյուս կողմից լավ ա։ Նոր արկածներ, նոր հնարավորություններ։ Ճիշտ ես, Լիլիթ։ Ես էլ իմ գեղեցկության դպրոցը կբացեմ։ Հիմա ո՞վ ա դպրոց բացում։ Էդ փողով գործարան բացի, բիզնեսի մեջ դիր։ Հա, ի՞նչ։ Ֆասեբուքով էր գրած։ Լավ, առաջարկում եմ, գնանք իմ տուն։ Համ էլ կմտածենք, ով ուր ա մտնում գործի։ Բա մի նստեք, հելեք գնացինք։ Խառը ղոզ։ Սիրտը ինը։ Ով կռվավ, թռնում ա տարականի պոչի քյաբաբ բերելու։ Հլը զանգեք գռնոյին։ Տեսեք, միտինգ բան չկա։ Էթանք մի երկու մանեթ փող բռնենք։ Այսօր շուտ եկավ կռիսը։ Երեխեք, եկեք այսօր հանգստանանք։ Առավոտ կհասկանանք, թե ինչ ենք անում։ Իսկ առաջին սերիան վերջացավ, բայց մեր արկածները դեռ նոր են սկսվում։ Բաժանորդագրվիր ու մնա մեզ հետ։